Eddie Zanatçı mı? Ne? Eddie Zanatçı mı yine? What is love? Put your love in and out, baby. I'm a Շատ լավ։ Շրջվել ենք։ Այո։ Ամեն ինչ լավ է։ Begging, begging you. Put your love in and out, baby. Begging, begging you. Put your love in and out, darling. Այդ ինչ էր փոանունը։ Լունա։ Լունա, Լունա Դաշյան։ Luna, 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 Luna. Ինչպես մի հատ գործ կա։ Լուսին, հա, այսինքն։ Լուսին, Լուսին, Luna։ Ընտրի, կատարումը, ընտրությունը կատարի։ Նայ, նայ, սոֆան։ Թեման փակել է իրար։ Հա։ Ես միշտ եմ խոսում։ Ես ուզում եմ սկզբից ասեմ, որ բոլորից շատ հարգում ու սիրում եմ, բայց դեռ ոչ մեկի չեմ ընտրում։ Բայց դեռ այն, որ չգիտեի անցնելու, այն որոշել էի, քանի որ ինձ համար ավելի հոգեհարազատ եւ երկով երկերով եւ այն քանի որ ես պարում եմ նաեւ տեսահոլովակների պարերով ինձ շատ է դուր գալիս Սոֆ Մխեյանը։